Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այս ուղերձս տեսաուղերձս ուղղված է ոչ միայն Պաշտպանության նախարարությունում բազմած որոշ փորձագետի, ճակերտավոր փորձագետների, այլև նաև հայ ժողովրդին։ Կներեք իմ համար տարօրինակ է, որ այսօր կրում եմ այս համազգեստը, քանի որ ստիպված եմ, որպեսզի կարողանամ ներկայացնել որոշ բարձրաստիճան պաշտոնյաների, որ իրենք ոչ թե փորձագետներ են, այլ մսավաճառներ, այդպես ասած։ Եվ ինչ վերաբերում է այս 4 օրվա պատերազմին, ապա 4 օրվա պատերազմը իրենց ասելով, Արծրուն Հովհաննիսյանի ասելով, դա եղել է լայնամասշտաբ դիվերսիա։ Կցանկանայի հիշեցնել պարոն Հովհաննիսյանին, որ լայնամասշտաբ դիվերսիա չի լինում, լայնամասշտաբ հարձակում է լինում, եւ դա պատերազմ էր, ոչ թե դիվերսիա։ Ինչպես ասում էր որոշ ճակերտավոր գեներալը, նախահարձակի պատմությունը այստեղ կարելի է նորից շոշափել։ Նույնիսկ այդ գեներալը չգիտեր նախահարձակը ինչ է իրենից ներկայացնում ռազմական տերմինաբանության մեջ։ Ինչևից է, հարցը վերաբերում է այն, որ ներկա այս 4 օրվա պատերազմը ցույց տվեց, որ հայկական բանակում շատ բաց թողումներ կան, որի մասին ես 20-25 տարի արձագանքել եմ, բայց ցավոք սրտի ոչ մի պատասխան, ընդհակառակը նույնիսկ հակադարձում էին որոշ բարձրաստիճան պաշտոնյաներ, փորձելով ինձ որակավորել։ Եվ բանը այն է, որ հայկական բանակի այս բաց թողումը ոչ միայն վերաբերվում է այս վերջի ամիսներին կամ դրանից առաջ, այլ դա ամբողջ 25 տարվա պատմություն ունի, որովհետև Արցախյան պատերազմի ժամանակ նույն պրոբլեմն է, որովհետև կամավորները գնում էին ճակատ 20 փամփուշտով, իսկ ներքին զորքերը մինչև ատամները զինված մնում էին Երևանում։ Այսինքն իշխանությունը իր ազգադավ քաղաքականությամբ փորձում էր ամեն ինչը քողարկել, եւ հաղթանակները վերագրել իրեն, եւ ուրեմն պատերազմը, եւ անկախությունը, եւ այն ահաբեկումը, որ եղել է 90-ական թվականներին, դա կոծկվեց Հայաստանի իշխանությունների կամոք, չնայած, որ 20-25 տարի նրան խաբել են, ժողովրդին խաբելով, որ Հայաստանը ունի հզոր բանակ, հաստորեն բանակի հզորությունը զինվորի եւ ազատամարտիկի մեջ է, ոչ թե ռազմական տեխնիկայի։ Նախագահ իզուր չասեց 90-ականների զենքով են կռվել։ Այո, իսկ գումարները, որ 25 տարի ժողովրդից գողացել են, նույնը եղել է պատերազմի ժամանակ։ Պատերազմի ժամանակ մենք կռվում էինք ճակատում, իսկ թիկունքում թալանում էին հենց մեկը պաշտպանության նախարարի հովանու ներքո, Վազգեն Սարգսյանի։ Այնպես որ նույն դավաճանությունը, ինչ կատարվեց այժմ, կատարվել է անցյալում։ Եվ Շահումյանի դավաճանությունը, եւ Արծվաշենի դավաճանությունը, եւ Բիշկեկի պայմանագրի ստորագրումը, խայտարակ պայմանագրի ստորագրումը, այնպես որ դրանք նորություններ չեն։ Նույն դավաճանությունը շարունակվում է հիմա։ Նույն խրամատներում զոհվելու են զինվորներն ու ազատամարտիկները, իսկ թիկունքում իշխանավորները շարունակելու են իրենց ազգադավ քաղաքականությունը։ Այնպես որ խնդրում եմ ժողովուրդ, պետք է զինվորի եւ ազատամարտիկի թիկունքին կանգնել։ Այսօր եթե դուք չկանգնեցիք, իմացեք այս բեռը ծանրանալու է ձեր թորների եւ ծողների վրա։ Խնդրում եմ ուղղակի, խնդրում եմ։ Հարցը այստեղ ազգադավության մեջ է։ Մեկ անգամ արդեն եղել է նույն սխալը, երկրորդ սխալը թույլ չտանք։ Մեկ անգամ արդեն ժողովուրդը լքել է եւ անտարբերությամբ թողել ազատամարտիկին, այս անգամ զինվորին չպետք է թողնել։ Եթե կրկնում եմ նորից, եթե այսօր չկանգնեցինք մեր զինվորի թիկունքին, ապա ծածանալու է մեր երեխաների վզին։ Եվ նորից 20-30 տարի այս
խեղկատակ զինադադարը նորից շարունակվելու է, խեղկատակ զինադադար, որովհետև 20 տարի մեր երեխաները զոհվեցին, 20 տարի նույն թալանչիները թալանեցին գեներալի ուսադիրներով, հասկանում եք, գեներալի ուսադիրներով, բանակը դարել է արդեն սպանդանոց, հայ զինվորը այնտեղ մենակ գտնում է իր մահը և խոշտանգվում են ձեր աչքի առաջ, հա, ինչ պաշտպանության նախարար Սեյրան Օհանյան, ինչ է իրանից ներկայացնում, դա KGB-ի լրտես է, ինչպես վերջերս Գեհենի Առաքելը ներկայացրեց իր փաստաթղթերով, նա KGB-ի լրտես է և ամբողջ վերնախավը այսօր նախկին KGB-ի լրտեսներն են, սկսած ներքին գործերի նախարարից, վերջացրած պաշտպանության նախարարով, ուստի, եթե մեր Հայաստանի Հանրապետությունը անկախություն երբեք ձեռք չի բերել, որովհետև չեն թողել, հենց անկախությունը խեղդել են հենց 90-91 թվականին, երբ որ հռչակեցին Հայաստանի Հանրապետությունը, ուստի, նորից եմ կրկնում, մոտակա օրերս կներկայացնեմ տեսագրություններ, փաստեր, ապացույցներ, որ ինչ է կատարվել Շահումյանում, ինչ է կատարվել Արտվաշենում, ինչ է կատարվել Հայաստանի Հանրապետության հռչակագրից հետո, ինչ է կատարվել պատերազմի ժամանակ, ինչպես են ծախել հողերը, ինչպես են դավադրություն սարքել ազատամարտիկի թիկունքից, ինչպես են նույնը շարունակում հիմա, որ ազգային անվտանգությունը զբաղված է միայն վհուկավորսով, ներքին գործերի նախարարությունը ավելի լավ է զինված, քան պաշտպանության նախարարությունը, որովհետև իրենց ձեռնատու չէ, նույն ժամանակ 90-ական թվականներին Հայաստանի Հանրապետության հատուկ գունդը, որը ստեղծված էր սահմանները պաշտպանելու համար, ավելի վատ էր զինված, քան թե մոհջը, որը ոստիկանական ուժերն էր, փոքրիկ մոհջը ավելի կրկնակի քանակի ավելի զինված էր տեխնիկայով և սպառազինությամբ, քան թե զինվորները, սակայն մենք պատերազմը հաղթեցինք միայն զինվորի, ազատամարտիկի, գաղափարի մարտիկի շնորհիվ, ուղղակի խնդրում եմ, սրանից հետո ոչ մի գեներալ չփորձի, բացի Արկադի Տեր-Թադևոսյանից, վերագրել հաղթանակները իրեն, նույնը վերաբերում է երկրապահին, երկրապահում այսօրվա օրով ոչ մի հատ ազատամարտիկ չկա, ոչ մի հատ, և այդ սուտի փորձագետները և սուտի հայրենասերները թող կուրս չծեցեն, որ պատերազմում հաղթանակ են տարել, պատերազմում հաղթանակ են տարել անատամ ազատամարտիկները, որ մինչև հիմա սահմանում են, և որոնց խոշտանգեցին 25 տարի, դրա մասին ոչ մեկ չի խոսում, դրա մասին լռել են, դրա մասին մենակ Սուրհանդակ կայքում և ազատամարտիկի հիշատակարանում են հիշատակել, միայն մի քանի մատների վրա հաշված կարելի էր ազատամարտիկների հիշատակել, որոնք բարձրաձայնում էին այս աղետի մասին, այս աղետի, որ պատերազմն է, մոռացանք պատերազմը, այս ամենի մեղավորը ոչ թե Ադրբեջանի իշխանություններն են և Ռուսաստանի, ոչ թե Իսրայելի կամ մյուս պետությունների, որոնք զենք են ծախել Ադրբեջանին, այլ այս մեղավորը Հայաստանն է, Հայաստանի իշխանությունները, որովհետև նրանք պատրաստ չեն եղել պատերազմի, մեկ խոսք կա, ովքեր պատրաստ չեն պատերազմի, նրանք դառնալու են պատերազմի զոհը, ահա սա, նրանք մոռացան դա, մոռացան, որ պատերազմ է եղել, մոռացան, որ ազատամարտիկ կա, խոշտանգեցին, այնուհետև, նույնը կատարվում է հիմա, մեր զինվորներին են խոշտանգում, հազարավոր զինվորներ չեն կարողանում բուժվել, հազարավոր զինվորներ խեղաթյուրվել են այդ բանակում, հազարավոր զինվորներ դարձել են անդամալույց, իսկ ով պետք է մտածի դրա մասին, եթե ոչ ժողովուրդը, եթե այսօր ժողովուրդը չմտածեց իր զինվորի մասին, մյուս օրը չեմ կարծում, որ այս աղետը այսպես հեշտ կվերջանա։ Մոտակա օրերս, նորից եմ կրկնում, մոտակա օրերս կներկայացնեմ տեսաելույթներ հերոս ազատամարտիկների կողմից, որոնք համոզելու են և ապացուցելու են այն ինչ կատարվեց առաջ, ինչ կատարվեց 90-ականներին, ինչ դավաճանություններ եղան, ինչ դավադրություններ, ովքեր էին կանգնած այդ դավաճանությունների ետևում, որոնք մինչև հիմա շարունակում են իրենց ազգադավ քաղաքականությունը
երկրի ներսում, այնպես որ չարիքը մեր մեջ է, չարիքը մեր կողքին է, փորձեք գտնել մեր թշնամուն, շնորհակալություն։